Tava sendo uma história que é um cabelo de rolo. Սոցոպ նախարարը նաև մենք է եւ բոլորս տեսնում ենք այս իրողությունները, որովհետեւ համաշխարհային ճգնաժամի պայմաններում այն տնտեսական իրողությունները իրոք որ տնտեսության տնտեսվարողների կյանքը բարձրացնում, բնականաբար ֆինանսական հոսքերը կրճատվելու են եւ խնդիրներ, դժվարություններ են լինել։ Եթե կան դժվարություններ, ուրեմն բնականաբար կյանքը որոշ հատվածում կդժվարվի։ Պարոն Խաչատրյան, հանրության մոտ հարցը հնչում, ինչու պաշտոնյաների կյանքը չի վատանում եւ հասարակ ժողովրդի կյանքն է վատանում։ Ինչ է ձեզ թվում, որ պաշտոնյաների կյանքը չի վատանում։ Ամեն դեպքում մեծ մասը գիշերը չեն կարող քնել։ Հիմա գումարներն հաշվում իրենց, թե երկրի վիճակի մասին։ Չէ, գումարները հաշվողներ կան, եթե հիմա եթե դու լուրջ հարց ես տալի, ես լուրջ պատասխանեմ։ Եթե պետական պաշտոնյան մտածում է, որ իր պաշտոնը վայելքի համար, բնականաբար կհաշվի իր գումարները, բայց եթե պետական պաշտոնյան անհանգստանում է գործի երևույթները, բնականաբար ինքն էլ հայտնում է վատ վիճակում։ Ձեր կարծիքով նախարարը որ կանխատեսում է երկրություն ձեզ են վերաբերում։ Նախարարը որ կանխատեսում է կյանքը վատանալու մեջ չփոքր երկրական ամեն օր կարող են հրաժարականներ լինել, եթե ձեր լոգիկային։ Չէ, ամեն օր կյանքը աշխարհում, ես նախորդ հանդիպման ժամանակ էլ ասի, կառավարությունները առավել եւս ներկա պայմաններում եւ դուք շատ ազատ եք լրատվամիջոցները, երկան սոցիալական ցանցեր, որտեղ ժողովուրդը ամենքը ամեն ինչի մասին իմանում է, բնականաբար կառավարությունների համար կյանքը բարձանում է եւ կառավարությունների խնդիրը նաեւ որ կարողանան այնքան շատ գործեր անեն, որ կարողանան իրենք ավելի, ուրեմն այդ ռիսկերը թույլատրեն։ Բնական պրոցեսը ոչ միայն մեր մոտ է, ամբողջ աշխարհում այդ պրոցեսն է։ Պարոն Խաչատրյան, շատ խոսեց նաև նրա մասին, որ չնայած ու բյուջեին ծախսեր չեն, որոշակի հնարավորություններ չեն արել, բյուջեն չկար, այսինքն նույն մեքենաներ, նույն գործողումներ եւ ավելացել հակասություն չկա մի կողմից աղքատ բնակչություն եւ բավականին խոշոր առանձնահատկություն կա դրան մեջ, տրամաբանություն կա, եթե դուք ուշադիր հետևեք, կոնկրետ մենք ֆինանսների նախարարություն ոչ թե հիմա հունվար ամսվանից մենք կրճատումներ ենք անում, եթե ուշադիր հետևեք բյուջեին, մոտավորապես 4 միլիարդ մենք կրճատել ենք ֆինանսների այս նախարարության եւ մենք հիմա ծառայական մեքենաները, եթե որևիցե ծառայող ունի արդեն հնուց եկած մեքենան, վերցնել շատ ավելի դժվար է, բայց մենք գնում ենք այդ ճանապարհով, մենք ծառայություն ենք ստեղծում եւ նոր խնդիրներ է ծառայության միջոցով, բավականին տրանսպորտային միջոցներ են դուրս գնում, ծախսային հոդվածներ են կրում, դա մի օրում հնարավոր չի, որ դուք վերցնեք, ֆինանսների նախարարությունը ասի այս հոդվածը կրճատում են, ինքը պետքա ռեֆորմ կատարես, բարեփոխումներ դրա շրջանակներում համապատասխան, այսինքն ինքը նույնիսկ 1 տարում չես կարող դա անել։ Մենք հիմա մենք որ այդքան ասում ենք, տեսեք, հարկային ուրեմն ծախսերը։ Մենք 5 տարվա ընթացքում 57 տեսչությունից թողեցինք 21-ը, բայց 1 տարում չենք կարա դա անենք։ Դրա շրջանակներում կրճատվեցին բազմաթիվ ծառայողներ հարկային։ Հիմա էլ այդ պրոցեսը շարունակվում է եւ մաքսայինում, եւ հարկայինում, եւ ֆինանսների նախարարությունում, բայց երբ որ կազմավորվում էր ֆինանսների նախարարություն, դուք մեզ քննադատում եք, թե մարդիկ դուրս են մնում, կրճատումները կան, բա պետք է կրճատումները լինեն, այո, պետք է եւ տրանսպորտային միջոցների եւ տարբեր հոդվածներով կրճատումները, որովհետեւ մենք ունենք հնարավորություն աշխատավարձ բարձրացրեցինք, բայց հիմա աշխատավարձը չեն կարող նվազացնել, որտեղ լուրջ սոցիալական խնդիրն է, բայց այն հոդվածներում, որտեղ հնարավորություն կա կրճատելու, բնականաբար եթե կյանքը վատանում, պետք է դրան կրճատել եւ կառավարությունը մեթոդությամբ աշխատանքներ։ Ձեր կարծիքով որ պետք է պաշտոնյաների կյանքը ինչպես կազմակերպել, ես նկատում եմ ֆինանսական, որպեսզի իր կյանքը, իր ճոխությունը շատ չտարբերվի հասարակության տեսած աղքատ վիճակից։ Բնականաբար, բայց դե դուք էլ մեր կյանքն եք վարտացնում։ Իսկ կարող է, բայց այսօր մեր մոտ լրիվ ուրիշ պատկեր է։ Հա, հարցը։ Հա, աշխատավարձերի դեպքում սահմանվել է 20% դրույք Խաչատրյանի դեպքում, այսինքն հա մի միլիոն ստացողից է 20% հարկերում 100,000-ից, սա միջի խաղում չի վնասում։ Եկեք հարկային օրենսգրքի շրջանակներում հիմա քննարկումներ չկատարենք, ինչի համար հարկային օրենսգիրքը ընդամենը նախագիծ է, որը մենք գույքագրել ենք 20 տարվա ամբողջ հարկային օրենսդրությունը, այդ գույքը համադրել ենք մեր տարածաշրջանային երկրների հետ,
միջազգային փորձի հետ բազմաթիվ փորձագետներ են աշխատել, շատ հսկայածավալ գործը կատարված, ինքը նախագիծը, որը դրվում է քննարկման մեջ։ Մենք ունենք հայեցակարգ հաստատված, մինչև փետրվար այդ քննարկումներն են տեղ ունենան։ Եթե այնտեղ կան առաջարկություններ, պետք է դա միանվակ չընդունել, այսինքն քննարկումների ընթացքում համաշխարհային բանկի փորձագետներ, մեր ուրեմն հանրության մեջ մենք ցանկանում ենք բոլորին ներքաշել, որքան շատ կոմպետենտ մարդիկ, կազմակերպություններ, միություններ, որոնց հետ և իմաստավորված է, և տրամաբանական է քննարկումները, որից հետո նոր ենք կդարձնում։